Մարտի 24-ի լույս 25-ի գիշերը Ուկրաինայում շարունակվել են տեղային նշանակության մարտական գործողությունները։ Ըստ ուկրաինական կողմի օպերատիվ իրավիճակում էական փոփոխություններ չկան։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարել է, որ այլևս հնարավորություն չունի կենսական անհրաժեշտության դեղամիջոցներ հասցնել ռուսական շրջափակման մեջ գտնվող Մարիուպոլ, ինչպես նաև Նիկոլաևից արևմուտք ընկած տարածքներ։ Երեկոյան Բրյուսելում ՆԱՏՕ-ի, Եվրամիության և Մեծ Յոթնյակի առաջնորդների միջև տեղի ունեցել դիվանագիտական մի շարք հանդիպումներ։ Հանդիպումների ժամանակ, սակայն, և Բայդենը, և Մեծ Բրիտանիայի վարչապետ Ջոնսոնը, և Ֆրանսիայի նախագահ Մակրոնը հրաժարվել են պատասխանել այն հարցին, թե ինչ պատասխան կտա ՆԱՏՕ-ն, եթե Մոսկվան Ուկրաինայում քիմիական զենք կիրառի։ Կարծես մոռանալով սեփական երկրում կատարվող իրադարձությունների մասին, Ուկրաինայի Երագույն Ռադան Թվիթերի իր պաշտոնական էջում ողջունել է Արցախի Հանրապետության փարուխ գյուղ ադրբեջանական զորքերի ներխուժումը։ Ավելի ուշ այդ գրառումը հեռացվել է։ Թեմային իր Facebook-յան էջում անդրադարձել է Հայաստան-Ուկրաինա բարեկամական խմբի ղեկավար Հրաչյա Հակոբյանը։ Հակոբյանի վստահեցմամբ իրենք ստացել են հավաստիացումներ, որ Թվիթերում գրվածը պաշտոնական դիրքորոշում չի եղել։ Նինա Հայրապետյան, Արմինե Պետրոսյան, Օռլրատական։